Ողջույն սիրելի ֆուտբոլասեր բարեկամներ, մեր YouTube-յան ալիքի ուղիղ եթերում ողջունում է Հայաստանի առաջին խմբի 18-րդ տուրի Լեռնային Արցախ Փյունիկ Ակադեմի հանդիպումը։ Ունակում իր գրողը Ագուստին եւս մեկ օթային փոխանցում, այս անգամ կա արվածը Միքայելյան եւ գնդակը դարպասում է, սխալ դուրս եկավ Սերգեյ Միքայելյանը, կամ էլ եթե դուրս էլ չգար, միևնույն է շանս չէր ունենալու Ահմեդ Ֆադլալանը բացում է այս հանդիպան հաշիվը 1-0, շատ անսպասելի։ Ոչ որևէ փոփոխություն Գաբրիելյանը չցանկացավ կատարել, շատ լավ փոխանցում էր դեպի Ագուստինը, մեր Տուգանային հրապարակում է եւ Ահմեդը դուբլի հեղինակ է դառնում, Կիտաջիմայի հրաշալի կրունկով փոխանցումն ու Ագուստինի գոլային փոխանցումը արդեն հետո 2-0 երկրորդ խաղակեսի մեկնարկում։ Ասոյան ուղարկում է առաջ գնդակը, ինչ լավ այստեղ գծեց այս փոխանցումը եւ 3-0 փառայեղ փոխանցում է կատարում Համլետ Ասոյանը, իրոք շքեղագույն փոխանցում եւ խնդրեմ գնդակը հայտնվում է մեր դարպասում, Կարեն Շիրխանյանը 3-0 է դարձնում հաշվի տարբերությունը։